Ես չեմ ուզում մտնեմ այդ դաշտ, որովհետև նախ հետո ասելու եք, որ դու ինչ-որ բան ասեցիր, դու բարձրաստիճան պաշտոնյա ես, հետո բան եղավ, ես չեմ ուզում մտնել։ Դուք եք այդպես կարծում, որ ԿԳԲ-ի գործակալը սրբազանեցի։ Ես իրան գիտեք ոնց եմ ծանոթացել, բանում առաջի անգամ երբ որ մեկնել էի Մոսկվա, Ավրորա Մարիոթ հյուրանոցում ես դատախազության դիմացն է գտնվում այդ հյուրանոցը, ինձ հանգեցին, ես այդ ժամանակ փոխնախագահ ասցին, եկել է ուզում է ձեզ տեսնի, ես ասի դե եկել է, իջա ներքև, մոտեցավ, ասեց ցուխտ էր A4 ֆորմատը, ասեց բարև ձեզ, ասեց մի հատ սա կստորագրեք, ասի ես ինչ հա, նայեմ գրածա ռուսերեն լեզվով գրածա դիմում է, որ դիմում եմ ես, իմ անունից գրած դիմում էր, որ ես դիմում եմ իմ գործընկերոջը Վարաբյովին, որ կոնկրետ հիմա չեմ հիշում, բայց ինչ-որ հողհատկացում էր, թե ինչ էր, բան տակն է շնորհակալություն Ալեն Սիմոնյան։ Ասում եմ, ես ինչ ես բերել։ Ասում եմ, մի հատ կստորագրեք։ Այսինքն ես այդ մարդու մասին իմ առաջի տպավորությունը եղել է դա, ես այդ թուղթը ճղեցի, ասի Բայց մի սուրբ եկեղեցի էին ուզում կառուցել այդ հողով։ Հարկելիս հիմա ինչքան էլ լավ բան լինի, բայց ասենք այդ ինչ հա, ինչ վերաբերում է իր մասին, ասում եմ, իմ մասին իր տպավորությունը տենց հա գործակալի էր թե ոչ։ Հարգելիս, ինչ եք ուզում ես գնահատականներ տամ, հետո ասեք, որ ազգային ժողովի նախագահ ասեց, հետո դատախազը։ Հիմա բայց իմ ընտրությունն է, չէ՞, չեք ստիպել ինձ քաղաքական գնահատական։ Ինչպես է գնահատում 3 եկեղեցու տարածքում միջադեպը, որի ընթացքում նաև հայոյում եւ վիրավորում էին լրագրողներին։ Վատ, որովհետև դա եւ իրավապահների չմիջամտել։ Դե որովհետև դա մեզ գալիս են ստեղ աթոռը պահելու մասին են խոսում, բայց հիմա կարճած են մարդիկ իրենց աթոռներից, որովհետև այդ բիզնեսները նկատի ունեմ եկեղեցական այդ խավը, նկատի ունեմ կտրիչներ։ Լսեք, ով որ վիրավորել է, շատ վատ բան արել, անընդունել եմ համարում, բնական է, բայց ես նես չէ որ ես Տերարամի կողմնակիցն եմ կամ այն մյուսի կողմնակիցն եմ, դա process է, որին ես հետևում եմ, որպես քաղաքացի, որպես հավատացյալ, ես հետևում եմ, ես իմ կարծիքը ունեմ դրա վերաբերյալ, իմ կարծիքը այն է, որ այն ինչ որ կատարվում է եկեղեցում, նաև այն ձայնագրությունը նկատի ունենալով, որ մարդ կբերես բաներին, թե չէ ստեղ կնշանակվի, այնտեղ կնշանակվի, դա ցույց է դնում այն խնդիրները, որոնք վաղուց կային, այո, վաղուց կային այդ խնդիրները եկեղեցում, որպես կառույց ունեցել է, հիմա պետք է լուծվի այդ հարցը։ Ես անկեղծ չեմ տեսել, բայց կրկնում եմ, լրագրողի նկատմամբ յուրաքանչյուր բռնություն անհարգալից վերաբերվում, մենք հոդվածել ունենք դրա հետ կապված լրագրողական գործ լիներս ձեզ։ Պետք է նայեմ Շողիկ ջան, չեմ նայել, կրկնում եմ, կգտնեն, թողանեն, ինչի մի մտցրեք ինձ իրավապահների դաշտ, ես կարամ որպես ասում եմ գնահատական եմ տալի լրագրողի յուրաքանչյուր, ես լրագրողների հետ նես չի որ միշտ հարթ եմ, բայց այնուամենայնիվ լրագրողի գործունեությունը խոչընդոտ է։